Որպես ազնիվ, արդար, մարդ եւ լրագրող, ով իշխանով ես ընտրվել բոլոր ժամանակներում, բոլոր պահերին, մեր հերոսների, ծնողների կողքին եւ ձեր պահանջը եւ իրենց պահանջը արդարացնի ներկայացնող Ալբերտի հավաքական հուշամեդալն է մեր ընտանիքի կողմից ձեզ եւ Ալբերտի դիրքը, մեր Աստված, ես նվիրում եմ ձեզ եւ ուզում եմ, որ մեր Հայաստան եւ Արցախ աշխարհի խաղաղություն լինի ու ձեր գործերը միշտ բարի դնական։ Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, ես էլ խոնարհվում եմ ձեր առաջ, խոնարհվում եմ մեր Ալբերտի կենդանի հիշատակի առաջ եւ ուզում եմ ես մեկ անգամ ասել, որ մենք ապրում ենք ձեր շնորհիվ, մեր հերոսական նվիրական տղաների շնորհիվ եւ դուք եք ապրեցում սերունդին մեզ բոլորիս եւ եկող սերունդներին։ Ուզում եմ, որ բոլորն իմանան, որ հայը ապրում է մեր հերոսական, մեր նվիրական տղաների շնորհիվ։ Խոնարհում եմ ձեզ, շնորհակալ եմ ձեզ, Աստված պահապան եւ օրհնություն եմ ուզում միայն ձեր ընտանիքում, շնորհակալ եմ ձեզ։ Ապրեք։